բանով։ Սույն հենց հիմա հենց այս պահին ես տեղյակ եմ, որ ապարանում եւ բանում Արարատի մարզում թուրքերը տներ են առնում։ Ու մենք չունենք օրենք, որը կպաշտպանի մեր պետական, մեր հայկական սեփականությունը ագրեսորից։ Որտեվ այդ մարդիկ հիմա 5000 դոլարով տուն են առնում, 50 տարի հետո իրանք ասել են, «Էս մերն է, մերն է եղել, դավայցի, մենք անջատվում ենք ձեզանից»։ Ու դուք ոչինչ չեք կարողանալու անել։ Որտեվ նույն ապարանի ժողովուրդը, նույն Արարատի ժողովուրդը գնում է Օմսկտեղ ասֆալտ փռելու։ Ու այդ Օմսկտեղից ինձ հրահանգում է, եստեղ ոնց պետքա իմ ապագան դասավորեմ, եթե ես պատրաստվում եմ շարունակեմ ապրել իմ հայրենիքում։ Սա է իրավիճակը։ Մինչև մեր զրույցը կսկսենք, դուք ասացիք, այսպես ազատ անկման շարունակում է, հատակին դեռ չենք։ Այո, մենք չենք հասել հատակին։ Մենք հիմա գտնում ենք ազատ անկման մեջ, ու դրա համար հիմա ինչ որ մի բան փոխել կամ փորձել խոչընդոտել անհնարին է։ Պետք է հասնենք հատակին, տեսնենք ինչ ա մնացել սաղ-սալամատ ու նորից սկսենք այդ վերելքը դեպի 2088 թիվ։ Դուք կանթատ ասացիք, որ այդ ժամանակը մասնում եք Սյունիքում, լինում եք Արցախում, լինում եք Սյունիքի համայնքապետարանը շարունակում են նախկալանքի տակ, դե որովհետև ասել էին, մենք Թուրքիին ող չունենք տալու, հայրենիք չունենք։ Որտեղ էլ մարդիկ են, որոնք Նիկոլին ասել են կապիտուլանտ։ Մեր են քրֆել, օքեյ է, կապիտուլանտ ասելը համար նստում են։ Չարչանը ասել է, հուսով եմ Նիկոլ չի կընտրի նստածա, բայց այն մյուսը աշխարհի հայ հոյանքը տալիս է Նիկոլինից, օքեյ, ոչ մի պրոբլեմ չկա։ Այդ մարդը խեղաթուրված է ինքը Իրանով, իր բարոյականությամբ, իր կեցվածքով, ինքը չի հասկանում ինչն է լավ, ինչն է վատ, ինքը չարը բարուս չի տարբերում, նա հիվանդ մարդ է, որի քմահաճույքներով ապրում է մի ամբողջ պետություն, որը պետականության կորուստի առջև է կանգնած, ու դա նորմալ է, որ Սյունիքի մարզպետները, քաղաքապետերը, որոնք վտանգ են հանդիսանում Նիկոլ Փաշինյանի չոքած կեցվածքին, գտնվում են բանտում։ Այն մարդը 300 հոգի Բաքվի բանտերում է, պայլու հանգիստ քնում է, իր ախորժակի վրա դա չի ազդում, իր աղջիկը սիրուն պլաստիկաներ է անում, տեսքն է բերում, որտեվ կարող է մի տարի հետո ինքը այդ հնարավորությունը չունենա։ Նրանց, չգիտեմ, Ալեն Սիմոնյանը գնում է Հունաստաններում, ցկցկում փեսո հետ, որտեղ նրանք հասկանում են, որ կա պա, որ նրանք այդ հնարավորությունը զրկված են։ Հիմա ամեն ինչ արագ-արագ փորձում են պոկեն, հա, որտեղ օրա գալու, որ այդ ամեն ինչից զրկված են լինել։ Ասում են Ալե Սիմոնյանը մի պիզեկույցը, այսպես, ոնց է, հնարացին, թե ինչպես… Որովհետև Ալեն Սիմոնյանի հիվանդագին երևակայության չհամապատասխանող ցանկացած փաստ դա մտածածին է, անգամ եթե նրա խոսքը հակասում է ամբողջ աշխարհին եւ նրա աստվածիկին ներառյալ։ Նա մի բան ասում, Նիկոլը մյուս բան ասում, երրորդը երրորդ բան ասում, նրանք անգամ այդքան ուղեղ չունեն, որ գոնե բան անեն, սինխրոնիզացնեն իրանց սուտը, որ գոնե ինչ-որս համահունչեն, որ գոնե մտածող մարդիկ գոնե կանգ առնեն, ասեն, կարող է, մի հատ մտածեն գոնե։ Հա, բայց մենք ենք չէ ստիպված լսել այդ զառանցանքը։ Ապարդյուն, բացարձակապես ապարդյուն։ Ապա, հա։ Հա, Շուշին մերը չի, որոտանում մարդիկ են կորում, Գեղարքունիքում զովում են, իրանք շատ երջանիկ են երազխում, որ թուրքը կրակում է, Ալեն Սիմոնյանը Հունաստանում ցկցկում է, ես էստեղ չանայեմ թափ տալիս, ապարդյուն, իմաստ չունեցող, ես գործ եմ անում հիմա։ Որոնք բացարձակապես ոչ ռեսուրս ունեն, ոչ հնարավորություն ունեն, ոչ ցանկություն ունեն, ոչ էլ խմբվածություն ունեն, որ կարողանան մի ճակատով պայքարեն։ Դա արդեն ժողովրդի մեղքը, դա էլիտայի էսպես։ Ես ընդամենը փաստն եմ արձանագրում, թե ով է մեղավոր, դա առանձին խոսակցության թեմա է, որտեղ այդ ամեն ինչը բազմաշերտ,
բազմածավալ, ես չգիտեմ, տարբեր գործոնների հետ կապված երևույթ է, որի մասին կարելի առանձին խոսել։ Ես ընդամենը արձանագրում եմ փաստը։ Ամփոփելով մեր զրույցը Տիկին Ադիբեկյան, ինչպես կանգնեցնել դեպի անդունդը գնացող մեքենան, ինչ ունի այստեղ անելու ընդդիմությունը։ Անդունդը գնող մեքենան քարը կանգնացնելը դա անիմաստ է, որովհետև բան է, արագացման տակ շարժվող, դա Նյուտոնի օրենքն է, երբ որ ինչ-որ մի բան արագությամբ գնում, դու չես կարող կանգնացնել, դու չունես այդ ուժը, որ կանգնացնես։ Այսինքն դու պետք է սպասես, մինչև նա հասնի հատակին, ըստ այդմ արդեն դու կարողանաս հասկանաս ինչ ռեսուրսներ են մնացել, տակը ինչ է մնացել եւ այդ ամեն ինչը փորձես հավաքագրել եւ սկսել նորից, զրոյից կամ մինուսից, չգիտեմ, ոնց ստացվի։ Ինչ կարող է անել ընդդիմությունը, այս պարագայում արդեն ոչինչ, որտեղ ինչ որ պետք է անել, նա պետք է անել մինչև այսօր։ Հիմա արդեն ամեն ինչ անել անիմաստ է։ Դրա համար կա երկու տարբերակ։ Առաջի հերթը, հասկանում եք, ընդդիմությունը շատ բարակ շերտ է, շատ բարակ շերտ է, որը գտնվում է այդ ժողջանի եւ քայլողների արանքը։ Ու սրանք նրանք մեկը վերևից, մյուսը ներքևից հարվածում է մեզ։ Հասկանում եք, այսինքն նրանք իրենց այդ հերսը, իրենց կյանքից, իրենց կենցաղից, տիրող իրավիճակից դժգոհությունը մեր վրա են թափ տալիս, թե դու մենք անցյալներն ենք, թե մենք լափամանից ենք եւ այլ եւ այլ եւ այլ, այսինքն մեղավորն է։ Ես հիմա կարաչակում արանքից դուրս գանք, թող նրանք միմյանց ըմբոշխնեն իրար։ Այո, լավ միած զգան, լավ շոշափեն, գրկախառնվեն, հասկանան, զզվեն իրարից։ Հասկանան ինչ կրակն են ընկել եւ ինչ վատ բան են կերել, որ սրանց զայն են տվել եւ նրանք ինչ վատ բան են կերել, որ սրանց վրա են հենվել, որտեւ իրանք իրար պատերժկա չեն։ Ու սպասենք մինչեւ այդ ամբողը կհասկանա եւ արդեն կսկսի որոնել ալտերնատիվա իշխող թյուրիմացությանը։ Ու այդ ժամանակ, այսինքն ռեսուրս չվատնելով այս անիմաստ պայքարի վրա, համախմբվել, ստրատեգիական պլան գծել եւ այդ պլանին նստել սպասել, երբ այդ ժողջանը գալու է, որտեղ իրանք սոված սատկելու են շուտով։